Արցախի աղբյուրները հայտնում են, որ օրերս ԱՀ նախագահական շենքի բակում ոչ մարտական նռնակ են պայթեցրել։ Նռնակ նետողը արցախցի ակտիվիստ Արթուր Օսիպյանի թիմակիցներից է եղել։ Արցախում, ինչպես հայտնի է, վերջին ամիսներին քաղաքական բուրըն վերադասավորումներ են ընթանում։ Արայիկ Հարությունյանը խոստացել է հաջորդ ընտրություններին չառաջադրվել։ Այժմ սահմանադրություն են փոխում, պատրաստվում են նոր ընտրությունների և տարբեր շրջանակներ արդեն նախագահի թեկնածուների հարց են քննարկում։ Օսիպյանը համարվում է Սամվել Բաբայանի պրոտեժեն։ Արցախյան շրջանակները չեն բացառում, որ խաղաղ իշխանապահությունը որոշ մարդկանց սրտով չէ և փորձում են Արցախում նման քայլերով իրավիճակն ապակայունացնել։ Փորձեցինք լուրը ստուգել տարբեր աղբյուրներից։ ԱՀ նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Վահրամ Պողոսյանը վստահեցրեց, որ նման միջադեպ չի եղել։ Արթուր Օսիպյանն էլ ասաց, որ տեղյակ չէ ու սկսեց հարցուփորձ անել. Ինչ են արել, որ ասում են պայթուցիկ, թե ռումբ են գցել։ Դե ռումբ է գցել են, ինչ եք սրտներիդ մոտիկ ընդունում։ Տեղյակ չեմ, հեսա կիմանամ, թե մեր թիմակիցներից ով է արել, կպատասխանեմ, խոստացավ Օսիպյանը։